Լապշինին տեղափոխող ինքնաթիռը վայրէջք է կատել Հեյդար Ալիևի օդանավականում։ Նրա ժամանման ընթացքում օդանավականում ուժեղացված հսկողություն է իրականացվել։ Լապշինին դիմավորել են նաև լրագրողները, սակայն բլոգերը չի արձագանքել լրագրողների հարցերին։ Օդանավականից նրան տեղափոխել են Ադրբեջանի արտահայտության նախարարության քրեակատարողական ծառայության Քյուրդահանում գտնող համար 1 քնչական մեկուսարան։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը Լապշինի արտահանձնումը մեկնաբանել է որպես խոսքի ազատության և ազատ տեղաշարժի իրավունքների կոպիտ ոտնահարում։ Ադրբեջանի այս քայլը հերթական անգամ ցույց է տալիս ժողովրդավարության և բռնապետության մեջ առկա խորը անդունդը, նշել է Բալայանը։ Իր կարծիքով այս միջադեպը ոչ միայն չի կանգնեցնի քաղաքական հասարակական մշակութային գործիչների լրագրողների հոսքը Արցախ, այլև կբազմապատկի այն։ Արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանն է Լապշինի արտահանձման թեմային անդրադարձել է ազգային ժողովում։ Իր խոսքով ռուս բլոգերի արտահանձնումն Ադրբեջանին խայտառակություն է և այս առումով հանրության վրդումունքը հասկանալի է։ Միևնույն ժամանակ վստահեցրել է, այդ ուղղությամբ անհրաժեշտ միջոցառումներ արվել և արվում են, սակայն դրանց մասին բարձրաձայնելն իր կարծիքով սխալ է։ Այն տասնյակ երկրներից հարյուրավոր հեղինակավոր, ականավոր դեմքերի անգամ պետական այրերի արտգործնախարարների անունները պարունակող այդպես կոչված ադրբեջանական սև ցուցակը ինքնին խոսում է։ Արդյոք հոսքը կանգնեց դեպի Արցախ մարդկանց։ Իհարկե ոչ, ավելացավ և շարունակելու է աճել։ Բելարուսի գերագույն դատանի դատավճիռը որպես ազատ տեղաշարժի և խոսքի ազատության հիմնարար իրավունքների կոպիտ ոտնահարում է որակել նաև Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարարությունը։ Ըստ վերջինի այդ դատավճիռը հանդիսանում է Ադրբեջանի կողմից օտարերկրյա քաղաքացիների նահապեկելու քաղաքականության ակնհայտ աջակցություն։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի համոզմամբ է Լապշինի արտահանձման փաստն ակնհայտորեն կապված է խոսքի ազատության նկատմամբ ոտնձգության հետ։ Այն չի կարող որևէ նշանակություն ունենալ Արցախում լրագրողների և իրավապաշտպանների աշխատանքի համար։ Այդ աշխատանքը համարվել և միշտ կհամարվի իրավաչափ։ Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպանն էլ իր հերթին վստահեցրել է։ Ադրբեջանին չի հաջողվի Լապշինի գործը դարձնել իրավական նախադեպ, քանի որ դրա հիմքում ընկած փաստարկումը մերժելի է ժողովրդավարական բնույթ ունեցող ցանկացած պետության կամ հաստատության համար։ Իրենց երկրի քաղաքացու արտահանձնումը դատապարտել են նաև Ռուսաստանն ու Իսրայելը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ Ռուսաստանը կձեռնարկի անհրաժեշտ բոլոր միջոցները իր քաղաքացու իրավունքներն ու օրինական շահերը պաշտպանելու համար, նրան շուտափույթ իր ընտանիք վերադարձնելու նպատակով։ Ռուսական կողմը խորապես հիասթափված է այդ որոշումից, որը չի համապատասխանում Ռուսաստանի և Բելարուսի միջև դաշնակցային հարաբերությունների ոգուն։ Լապշինին պաշտպանելու մասին հայտարարությամբ է հանդես եկել նաև Վլադիմիր Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Բանակցությունները չեն ընթանում, բայց Լապշինի պաշտպանության համար իրավական տեսանկյունից բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկվում են։ Իսրայելի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Էմանուել Նախշոնը նույնպես վստահեցրել է, Լապշինին պաշտպանելու համար անում են ամեն հնարավորը։ Պարոն Լապշինի գործով իրադարձությունների զարգացմանը ուշադիր հետևում ենք և դիվանագիտական ու հյուպատոսական ուղիներով կապի մեջ ենք համապատասխան բոլոր կողմերի հետ։ Ռուս-իսրայելցի բլոգեր Ալեքսանդր Լապշինի Ադրբեջանին արտանձնելու փաստը շարունակում է քննարկվել և դատապարտվել։ Առաջիկայում կանդրադառնանք նաև այլ արձագանքների։ Անահիտ Հովանիսյան, Երկիրն այսօր։